Մեկ ամսվա ընթացքում երրորդ անգամ կհանդիպեն Փաշինյանն ու Ալիևը։ Ռուսական ՎԴՄՍ-ի դիվանագիտական աղբյուրները հայտնում են, որ հոկտեմբերի վերջին Մոսկվայում կամ Սոչիում կկայանա Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահների եռակողմ բանակցությունները։ Հանդիպման վայրը ամենայն հավանականությամբ կլինի Սոչին, ասել է դիվանագիտական աղբյուրն ու հիշեցրել, որ բանակցությունների նախապատրաստական աշխատանքները սկսվել են հոկտեմբերի 14-ին Աստանայում ԱՊՀ գագաթնաժողովի ընթացքում Վլադիմիր Պուտինի խաղաղարար ելույթից հետո, որտեղ քննարկվել էր Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային վեճերը։ Փաշինյան Ալիև Պուտին հանդիպման մասին դեռևս պաշտոնական հայտարարություն չկա։ Փոխարենն արդեն պաշտոնապես հայտարարվել է, որ Բրյուսելում նոյեմբերի առաջին շաբաթվա ընթացքում տեղի կունենա Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հանձնաժողովների նիստը։ Այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության վարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Բրյուսելում հանձնաժողովների նիստ անցկացնելու պայմանավորվածությունը ձեռք էր բերվել Պրահայում Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև քառակողմ հանդիպման ժամանակ։ Հայկական կողմի առաջարկով սահմանազատման և սահմանային անվտանգության հանձնաժողովների նիստը պետք է հոկտեմբերի վերջին անցկացվեր։ Ռուսաստանից ու Արևմուտքից բացի հայ-ադրբեջանական կոնֆլիկտի խաղաղ կարգավորման գործընթացում իր ներդրումն է ցանկանում ունենալ նաև Վրաստանը։ Այսօր Թբիլիսիում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ներկայացրել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վրացական նախաձեռնությունը և նշել, որ խաղաղ հարևանության նախաձեռնությունը չի հակասում և չի փոխարինում համագործակցության որևէ այլ ձևաչափի։ Հակառակը, այն օգտակար կլինի համատեղ կարևոր գործեր անելուն։ Ալիևն էլ իր հերթին հայտարարել է, որ ինքը կողմ է Ադրբեջան-Վրաստան-Հայաստան եռակողմ ձևաչափի ստեղծման նախաձեռնությանը և նշել, որ եթե Հայաստանը պատրաստ լինի, ապա Ադրբեջանը պատրաստ է այսօրվանից սկսել այս ձևաչափը։